Տնակ ավտոբուսում է տեղավորվել ադրբեջանցի այս ընտանիքը։ 5 քառակուսի մետրում 5 հոգով ուտում են, քնում, լվացվում են դրսում։ Սառը ջրով։ Զուգարան գնում են որտեղ պատահի։ Այս կինն է 4 տարի առաջ իր ձեռքով կառուցել կացարանը։ Ձմեռը մոտ է, ավտոբուսը սառույցի կտոր է դառնում, ինչքան փայտ բերեմ, որ տաքացնեմ երեխաներիս։ Այշան Իսմայիլովայի մետաղյա տուն մեկ անգամ են իշխանավորները եկել, տեսախցիկների առաջ խոստացել են, նոր բարեկարգ տուն են տալու։ Ադրբեջանում ընտանիք չպետք է լինի, որ այս պայմաններում ապրի։ Ասացին, բայց հեռացան ու էլ տեղեկություն չունենք, երբ ենք վերջապես լավ ապրելու։ Քաղաքացիների բերանից փող կտրող ռազմականավար ավելացնող Ադրբեջանում այլևս հնարավոր չէ փակել մարդկանց բողոքող բերանները։ Հոգնել են մուրացկանի պես ապրելուց։ Իշխանությունը գրեթե ամեն օր Ադրբեջանի հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարում է, թե հարյուրավոր տներ են տվել շհիդների ընտանիքներին։ Ամեն հնարավոր ձևով օգնել են պատերազմի մասնակիցներին ու մի քանի օր առաջ հեռուստատեսությամ ցուցադրել են այս տեսանյութը։ Այս մարդկանց ջերուցման, հովացման սարքեր են նվիրել ու տեղը տեղին լուսաբանել բարեգործությունը։ Բայց Ադրբեջանի իշխանավորների ցուցադրական բարեգործությունը ջրի երես են հանում նորահայտ բարեգործ բլոգերները, որ վերջին շրջանում հաճախ են խուլուխավար գյուղեր գնում։ YouTube-ում հետևորդներ ձեռք բերելու համար պատերազմի մասնակիցների խեղճ ու կրակ ընտանիքներին են նկարահանում ու ցույց տալիս պետության չաջակցությունը։ Նայեք, ինչպես են ապրում այս մարդիկ։ Այս տղամարդը առողջությունը պատերազմում է կորցրել, բայց ով է գնահատողը։ Նախաճաշ ճանճերի հետ, ընթրիկ առնետների։ Դեռ ինչքան է կիսափուլ տնակում ապրելու 44 օրյա պատերազմին մասնակցած ադրբեջանցու ընտանիքը, զայրանում է բլոգերը։ Գանեմ Մովսիսյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։